ձեր հետ Edward Games-ն է եւ մեր հետ հիմա իմ եղբայրն է, որ ինքն էլ է վիդեո նկարելու։ Իր անունը Alex Games-ը։ Ինքը մեր հետ հիմա խոսալու է։ Ինքը հիմա ինքը վիդեոն կսկսի։ Ինքը քանի որ Վուժովանյան նոր է սկսել, ինքը տուն կսարքի։ Իսկ այդ հալում գետնի տակ բան սարքելու։ Այդ ինչ անում է, սունդուկները պահելու տեղը։ Հեսա։ Մի վարկյան, մենք հեսա կվերցնենք մեզ ինչ որ պետք է։ Մեզ բուլուժնիկ է պետք, ուտելիք։ Ահա։ Ես բանը այդ բանջի մեջից գտել եմ իր կատալոգ, ինձ կիրկա եմ սարքել։ Նա վսյակի մեջ, որտև կարանդ է բան մոբերը լնի գետնի տակ։ Ուտելիք, հետո էլ ինչ էսի, ու մեկ էլ ֆակելներ, եթե կարանանք սարքենք։ Հեսա տենամ Ալեքսը միացավ մեզ։ Ալեքս։ Հիմա Ալեքսը կմիանա ու մենք կսկսենք։ Ինձ ինչ որ պետք էր, ես վերցրեցի։ Всё, печени շատ չենք ծախսի, ավելի շատ։ Ես էլ չեմ միացե, այս անգամ ենք կխաղանք բայց։ Այլ ես ին վիդեոն չեմ միացե, մենք հիմա իրար հետ զանգած ենք ապում, մենք էլ իրար հետ ենք խաղալու։ Հա։ Հաջորդ ռաունդը։ Հաջորդ նոր իրար հետ խաղանք։ Քանի որ մենք հիմա այսօր հնարավորություն չունենք։ Ունքանի որ տեսնում եք, ես դժվարով եմ խաղում ու իմ համար շատ դժվար է, ինձ կարող է մոբերը սպանեն։ Բայց ինձ ահա որ պետք են իգրիների բաները, գնիլոյ պլոտները ու ոսկորա պետք, որ իմ եղբորը շունտո որսա։ Հեսա, եթե հետաքրքիր է, իգրիները էտի բաներն են, մեր սիրելի զոմբիներն են։ Լավ, ես հիմա ստե բուլիժնիկ մի քիչ կապած կանեմ, որտեվ ինձ բուլիժնիկ է պետք։ Ես պրոֆեսիոնալ եմ, էլի։ Ես կկարողանամ։ Ալեքս, ինչ սկսեցիր։ Քեսա, ես կսկսեմ։ Ես հիմա կսկսեմ։ Այ Իգոր, Իգոր հանգիստ թող ինձ։ Հա, մեկ էլ եթե ժողովուրդ տարե բոլորին, ձեզ հետ է Alex Game-ը, ու ես ինչ վիդեո է սկիզբես զոմբիները հետևից ուտում են, չես։ Բոլորին բարև Alex-ի պատպիշիկներ։ Ես անգամ օրը փոխտուց գրեց։ Այսօր նաև մենք բան ենք այդ ինչեր անունը, մենք նկար Իմենք հիմա ուղակի խոսալով ենք խաղում։ Ես հիմա այդում եմ բունկեր սարքեմ գետնի տակ։ Հա, չգիտեմ այս զոմբիները ունեն են հետևից սորը։ Ես շատ զոմբիներն է տակից։ Ժողովուրդ ես չտարուցի չեմ արելու, ունես չեմ արելու, որ մեռնեն վերջերս մոտս հայտնվի ու ասենք այնպես բան, որ ասենք ցերեկ դնեմ այդ ոչմա չիտարություն։ Հա, չէ, չիտարություն չի կոչվում, այն որ դնես սախրանենիա ինվենտարիա։ Դու չո ափսոս ալմազ գտնես կորի մոտիցդ։ Ես արդեն համարյա ստալ։ Հա, մեկ էլ։ Ես ու Ալեքսը։ Հետ ես նոր եմ սկսել Վիժիվանյան ու սաղովի հասնում եմ վրեն։ Որովհետև Ալեքսը մի քիչ դեպիլություն արել ու հարդ է դրել։ Դժվարն է դրել։ Ես ամենը
Հա, մեկ էլ, ե Ալեքսը պրոֆեսիոնալ է, բայց ես էլ ինձ Արա, քիչ կյանք ունեմ, լապտոպ։ Վերար, ես միջև դիմանում եմ այս զոմբի։ Չորսած զոմբի եմ ինձ։ Ես մեռա։ Ես ես բաներին սկիլետ եմ, սկալում, որ ինձ ում պահատ։ Ահան, ես հիմա բանը գնում։ Ինձ հիմա պետք է այս բոլոր իգրներին ստեից։ Հիմա ինձ պետք է բոլոր իգրներից ինձ հեռու տանեմ։ Ռումրես, հե իգրներ։ Կարող է թունավորվես, մի արա։ Գիր արա, կյանքիրիս գնաց առաջ փոխանակ։ Լավ, ես հիմա այս մի իգրին եմ սպանում, այդ համ քնեմ, որտեղ վտանգավոր արդեն։ Հա, մեկ էլ մի հատ բանացեմ, ես քան վեշ, ես այս վրսվանյամ շատ երկար ժամանակա խաղում եմ, այս երկրորդ կարավաթը, երկրորդ սունդուկներ, ես ամեն ինչը Ալեքսի համարա, որ ինքը գա արդեն ամեն ինչ ունենա։ Հա, մի հատ բան ասեմ, հիմա ստեղ զոմբի էր Զալատոյ շլեմով։ Վսյո, ես կնեցի զարդնը, ես արդեն զարդնել եմ, հիմա, որ այս իշկան իգրի կաստե, է, իգրի գարյովի։ Ես համել պտի ես գրի պեղին սպանեմ, որ։ Մի հատ բան ասեմ, հենց նոր ինձ բանի։ Չէ, մի հատով չի ստացվի։ Վատ չի։ Ուրեմն ես հիմա։ Հա դե առավոտ չէ բախը չի բերը։ Օրինակի համար մենք Հա, մեկ էլ, մենք հազարից մեկ ենք տիլիպորտ օգտագործելու, որ իրար հասնենք, իրարից շատ հեռու չլինենք, թե չէ մենք չիտերներ չենք ու չիտ չենք օգտագործում։ Ոտև տենց յութուբերներ կան, որ մտնում ենք, օրինակ ես մեկին ճանաչում եմ, վիդյոն ստոպ ա դնում, վեկալում ա մի քանի բան ու շարնակում ա։ Ասում ա ես իչա ու գտա։ Հա, են որ ստոպ են դնում, ալմազ են լիքը գտնում։ Հա, Հա, բայց վիդյոն ստոպ ա դնում, այդ 45 ալմազան դետ շարում ա, ու սկսում ա բան անել, թորել, բա։ Կարերիս դուս է, վիդյոյի ընթացքում չէ, ասել է, առանց վիդյոյի ընթացքում ես իչել եմ բարել թորել, վիդյոյի ընթացքում իշնեի։ Հա, էլի։ Դե հիմա մենք ոչ ոքի բան չենք ասում, ով որ ուզում ա, թո ոնց ուզում ա թոնը։ Մենք բանը ոչ մի յութուբ։ Մենք ոչ մի յութուբ։ Ռոբիների է գործ։ Ես կարի շուկա չէ, վեկան են գնա։
Մենք ոչ մի YouTube-ը ոչ մի բան չենք ասում, բայց բանը մենք ուղղակի զգուշացում ենք, որ մենք այդ ձևով չենք նկարում։ Ես ավարտ ունեի 5000 լայք ու 2000 բաժանորդ, որտեղ ավարտ ես էլ փոքր էի վատ վիդեոների քչու ու մեծացել եմ արդեն։ Արդեն պրոֆեսիոնալ Ալեքսն է։ Ես այդ կոմպով չեմ խաղալու, լիքը հեռախոսով եմ խաղալու, արդեն սովոր եմ ասում։ Որովհետև արդեն Ալեքսին ժամանակն է սովոր նորմալ խաղալ հենց այդ շատում վիդեոները կարողա հնարավորա ու շուշ դուրս գան, որտեղ մենք իրար հետ ենք խաղալու, որովհետեւ այն վիդեոները դուրս կգան, ասենք 100 լայք, այդ վիդեոները ինչ լայքի դուրս կգան։ Ինչ 100 լայք, մենք հենա պատվիշիկներ շատ չունենք, նենց որ համարյա չունենք, նենց որ մենք պետք է մի քիչ պատվիշիկ հավաքենք, հետո նոր արդեն սկսենք։ Եկեք սենց, եկեք սենց ամեն նոր պատվիշիկից հետո նոր վիդեո։ Ես կարող եմ ամեն օրը բաժան ասած գտնել, շատ կար։ Ժողովուրդ կարող է ամեն շաբաթ մենք կարող ենք իրար հետ ունենք։ Հնարավոր է 100%, չի, որովհետև այդ մենք դրանից ոչ մի բան այդ կարող ենք խառը գործել ունենալ, չէ՞։ Ինչ խառը, մենք առանձին տների մեջ ենք ապրում ու մենք հնարավորություն չունենք ամեն օր գնալու իրար տուն, բայց կփորձենք նենց անել, որ գոնե շաբաթը, գոնե երկու շաբաթը մեկ իրար հետ վիդեոներ, բայց Bravo Stars հա, այս վիդեոն թող մի քիչ երկար տևի, առաջին վիդեոնը 20-23 րոպե։ Հա, մի հատ զգուշացում խնդրում եմ, էլի, երբ որ մենք բան է, ինչ որ վիդեո նկարելու չենք, մենք մեկ-մեկ խաղալու ենք մեր սերվերներում, հնարավոր է ինչ որ ոսկի գտնենք, բան, մենք բան է, ինչ էր անունը, ոսկի գտնենք ու մի հատ ձև կա ստուգելու բանը, երբ որ մենք ворչսկի ենք մտնում, այս մեր կողը միշտ պոզիցիան կորում ա, ու այն ըստ է գրած ա պոզիցիա, մեր մոտ նենց վերսիան ա քաշա, մենք բան ա այդ ինչ անը փողով չենք քաշը, բետա ենք քաշը, ու երբ որ մենք տվորչսկի ենք միացնում, երբ որ Ալեքսի մոտ հիմա չկա այդ պոզիցիան գրած, իմ մոտ կա, ես Ալեքսի մոտ պոզիցիան կմիացնեմ, ու երբ որ բանը դու տվորտ բժվանյայ ժամանակ տվորչսկի ես միացնում, էլ այդ սերվերում չի լինում միացնել պոզիցիա, իմ մոտ դուք միշտ կտեսնեք, որ բանը իմ մոտ պոզիցիա, այդ ինչ էր անունը, իմ մոտ միշտ պոզիցիա կլինի, Ալեքսի, Ալեքսը ձևը չգիտի միացնելու, որտեվ հեռախոսով խաղալ չգիտի, նենց որ բանը այդ ինչ էր անում միացնելու, հա տվորչսկի չենք միացնում ձևը, բայց ես ճիշտ եմ ասում, երթվում եմ, չեմ միացնելու։ Ես է հաստատ չեմ միացնելու, որովհետև տվորչսկի մեջ հետաքրքրություն չկա։ Ինչ ուզում բնով վերկալում ես, այդ կլինում աստրան են ասում չիտերություն։ Չէ, էդի չիտերություն չի, ավելի շուտ էդի հեշտ ման աշխատելու ձևա ինչ-որ մի բան։ Ես համարյա երկու ստակ բան այդ ինչ էր անունը, այդ ծարջ արթեցի։ Հեսա մի հատ խոզ գարճ արենք, սպանենք։ Հա, ես արդեն մի հատ բուրդ ունեմ։ Այս կոնե գիշերը հասցնեմ միտը ներվեմ քնել։ Զոմբիները հենց վիդեո սկսեցի, զոմբին հետևից զրճնում է։ Հա։ Երկար ոչ խա, ստոպ, սատ կասեմ։ Սատ, այնյոր, սատ կյոր։ Ժողովուրդ մնաց ինձ մի ոչ խար են, հետա, մի ոչ խար են, ոս տեսնում եք իմ դեմը կանգնածա։ Ես կարող է այդ ինձ հատ կադրից դուրս ամեն ինչ անի, բայց ես կադրից դուրս չեմ անի, որ դու հավատաք, որ ես չիտերություն չեմ անում։ Ես
հասկանում եք, կարող ասենք պետք է լինի ինչ-որ տուն սարքել, ինչ-որ բան պետք է լինի սարքել, որ վիդեոյի ժամանակ արդեն վիդեոն կես ժամ, մի ժամ չտևի, ու մենք դրա համար կարող վիդեոյից դուրս մի քանի բան աշխատենք, որ դրանք բացենք։ Այդ չի նշանակում, որ մենք ինչ-որ բան ենք արել, մոդ ենք միացրել։ Հա, կարող մոդ միացնենք տարբեր գույներով կրիպեր, այդի մենակ վիդեոյի համար։ Արա, ես դիտես կարավասի սարքի, չես դրել էի թերերի տեղը, թերերի դրել էի չերսի տեղը, հիմա չի չիմը։ Ինչպես տեսնում եք, ես իմ սունդուկավոյը սարքեցի, էդի գնալով լավանալու եմ։ Ինչնում ենք, հիմա ես ինչ-որ աշխատել եմ, կդնեմ սունդուկներից մոտի մեջ։ Եթե հետաքրքիր է, Alex Game-ի Alex Game կարակրեք ու իրա վիդեոյի անունը, որ իրա վիդեոները բերի, ուրիշ ձև չի բերի իրա վիդեոն։ Այս ժողովուրդ հիմա էս բան, հիմա էս միջով էս կիրկեն, միրկեն, բան սարկեն, հա, ես հիմա տունը մի քանի հատ բանը, ուրիշ ձիրևնյայից նայեք ինչ եմ բերել, մի ստակ։ Նայեք, ուշադիր նայեք, ես ինչ եմ այսքան երկար դաբիծած արել, չորնի ծերար կոտա, ճիշտ այդ շատ դժվար էր այդքան դաբիծ անելը, ու 3-4 հատ գյուղ եմ մանել, որ այսքան հավաքել եմ, բայց իմ համար բանը, ես այդ հավաքել էի, որ սարքեի իմ սունդուկավոյը։ Այ հա, մեկ էլ հիմա մտնում աստեղ, ես ֆակել չունեմ, նենց որ պտի մի քիչ այդամ քնեմ մի քիչ հետո, թե չէ իգրները կլծվեն ստեղ։ Չէ, ես էսը կարող է գնեմ, գիշեր հա կեզին ֆակել գտնելու, դա միատ դավշեք իմ ոտոս պետից, թուր պետից, ես երկացից թուր եմ ինձ սարքել։ Լավ, եւ ես դեբիլություն չանեմ Ալեքսի պես ու գնամ բան անելու, քնելու։ Տունը ֆակել կսարքա։ Ռեյդա եկել, իմ գյուղի վրա ռեյդա եկել, պետք է սպանեմ սրանց։ Ուղիղ վիդեոյի ժամանակ իմ ռեյդ եկավ իմ տան, իմ գյուղի վրա։ Ես նա ուշադի, իմ վիդեոյի մեջ կտենաս Ալեքս, շատ են։ Հա, չէ, ապեր ռեյդ չի գրում, իրա այդ ռեյդի մարդիկ են եկել ստե։ Գոլեմներ եկեք փրկեք ինձ, ես մենակ եմ։ Արա, ռեյդին սպանեցի, վսյո իմ վրա զակլիատյայի ադրած։ Աղոթեք, որ ես ստե սաղ մնամ, այդքան բան։ Ժողովուրդ, ինձ արագ աշկիս պետք է ավելի լավ թուր։ Այ, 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 հաց պետք է ուտել։ Պեչենի, պեչենի արագ, պեչենի, կյանքերս գալիս է հետ։ Ժողովուրդ, մենք հիմա թռնում ենք։ Ժողովուրդ, շատ վտանգավոր է։ Միստր Քրիփեր, ես վախում եմ իմ տանից դուրս գամ, ես ինչ վտանգավոր ա։ Ես ինչ դժվար ա իմ մոտ։ Ոչ, ոչ ոքի սենց գիշեր չեմ ցանկանում։ Շատ դժվար է, իմ տան դեմը սաղ տարակցրել են, եկեք ստե, տունը սաղ փչացրիք։
Վարդա։ Իմ մոտ հարդա դրած։ Հարդ չի ձիա։ Արա դե գնա։ Արա այս ով աղպում ինձ։ Եկեք ստե։ Ես տունը բան նետ ու աղեղ ունեմ, բայց չեմ հասցնում մտնեմ։ Վախում եմ տունը սպախնեն մտնեն։ Հա հնարավոր է մեր վիդեոյի ժամանակ մենք ռեյդի է թանք։ Ռեյդի ճանապարհը չգիտենք, բայց մի անգամ բան է խաղում։ Խոսք ենք տալի, մենք խոսք ենք տալի։ Օրա, միստր Կրիպերը իմ տան դեմն է։ Չէ, չէ։ Արա դու ոս տրակցրեց։ Ոնց կանեմ։ Սա դունս ջարդելա։ Չեն անցավ։ Էդկոդ։ Անան ավեղ անցավ։ Դուտ քիր այս սկիլետ, սաղտունս ջարդել է։ Չո, ես այդում եմ քնեմ առակ։ Էի, ես չի, ոտս բլոկ չկա ու։ Իմ չոն։ Օ, Որտեվ ես չեմ տենում, քյոր եմ։ Կներեք, էլի։ Ես չէի զգուշացրե վիդեոից առաջ։ Ժողովը դու եմ ես։ Արա ինչա։ Ինչ։ Կարող ենք իչոր չելենջներ լայթ քցենք, տենք վիդեոները, չէ՞ կքցենք։ Երևի հնարավոր է, բայց ես չգիտեմ հիմա ոնց քնեմ։ Կատուս։ Այ, այ, դոնս չմտնեք, արա, կատվիս են խփում, կսպանեմ հեսա։ Ուր եք։ Արա միստր Կրիպեր, միստր Կրիպեր, սպան։ Սպանեցի միստր Կրիպերին, եթում եմ քնելու։ Ալ ենքան զոմբիկա չեն թողում քնեմ, պտի վաղը դոնս ռեստավրացիա անեմ։ Վյո, վյո քնելու, խնդրում եմ։ Խնդրում եմ զոմբի չգա։ Ուրեմն հիմա լսեք ինձ, ես ձեզ ինչ եմ ասում, այ զոմբիներ։ Մյուս առավ, մյուս գիշեր, արա կատուս, կատվիս են սատկացնելու հեսա։ Արա չէ խփում են կատվիս, համարյա փրկեցի կատվիս։ Չէ, չէ, տրակցրեցի։ Չէ, արա, տանս կեսը տրակցրել են այդ համբալ Կրիպերները։ Այսի ջրեյդի մարդիկ են գալի։ Արա, զոմբիներ վարվեք, էլի։ Արա, գյուղում ապրելը ամենա դեպիլ որոշումներ իմ կողմից, որտեվ սենց էլի շատ ջան։ Շատի օրը։ Էսկուած զոմբի իմի Լավ եկեք, եկեք բան անենք, բանը իմ այդ ինչեր անունը, իմ բանը, այդ գենտնի տակի բունկերը, բանը երկրորդ սերիայում կսարքենք, իսկ հիմա ես ասում եմ Արիկին տունը հետ ռեստավրացիա անենք ու բանը անենք, վիդեոն վերջացնենք։ Ինչպես տեսնում եք, առաջին վիդեոն շատ էպիչնի էր ու մյուսներն էլ ասեն ցնելու։ Նենց որ կարա Ինչ 24 րոպե, Ալեքս։ Ինչ 24 րոպե։ 20 րոպե այն մոտելը։ Ա դե դու ինձ 4 րոպե ուշ ես սկսել։ Դիա մոտ 21 Կաներեք էլի։ 21 րոպե ենք արդեն վիդեո ենք ցույց։ Հիմա ես ինձ քսակեմ ալմազի դիրկա, քեչկա, էսնա, տունը հաջորդ սերիա։ Չէ, չէ, հնարավոր է այս շաբաթ էլի վիդեո դուրս գա, այնպես որ սպասեք շատ։ Ինչպես տեսնում եք, մեր առաջին վիդեոն ահավոր էպիչնի է եղել ու կարաք հանգիստ սպասեք ավելի լավ վիդեոների։ Ըլնելու են իրանք հաստատ։ Հա, 100% մի շաբաթվա մեջ երկու վիդեո դուրս գալու։ Ասենք այսօր քանի շաբաթ
Այսօր երկու շաբ, այսօր երեք շաբթիա։ Ալեքս, մի հատ բան կարամ ասեմ, դու մի քիչ առաջ ինձ ասեցիր, որ ալմազնի կիրկա ես ծարկում, քեզ ալմազ որտուց։ Բա ժելեզ որտուց քեզ, ես պրոստը իրա վիդյոն չեմ նա։ Ապեր մարդիկ հաստատ կհամա։ Երկուած զոմբի իմիս։ Իմ, մեր աղբերը հլվոր զոմբի իմիս աղտում, բայց ոչ ինչ, շուտով։ Այս եմ ես նորմալ միս կապատում։ Ես այնքան պեջենի եմ բարի տվեսոր։ Հա, եթե հետաքրքիրա որդուց պեջենի, եմ մինչև ես հասել եմ ես գյուղ, ես էլի իրեքատ գյուղում եմ եղել, ջունգլիում եմ եղել, որդեից կակաո բաբի եմ վեկալ է, իսկ եթե ձեզ հետաքրքիրա կակաո բաբի ով ու բամբուկի մասերով 100% չեմ հիշում, սարքում են բան պեջենի։ Հա, կներեք էլի, ես հիմա պաուզայի վրա դնեմ վիդյոն, ու իմ տունը սարքեմ էլ ես, չաչելը սպասեք, կաղը գտնեմ են ծառերից, որոնցով սարքել եմ իմ տունը, ոտը են ծառերով, որ իմ, հեսա, գտա, ոստ է լուկ գտա, հեսա, ես այստեի ծառերից եմ սարքել, այն հերբի բալոտնի ծառերից եմ սարքել իմ տունը. Ես մի հատ բան ասեմ, կարող ա մենք հիմա վիդյոյից հետո գնանք շախտա։ Հավես չունեմ այդքան բանանեմ, դրա համար մտնում ես այստեղ ու ես պեջկայ, պլուսս պեջկայ, վերտալի պեջկամ վսյո, պրծավ, մեր մոտա։ Հա, ուրմն լսեք, կարող ա մենք գնանք շախտա, մի քան, լսի։ Մի վարկյան էլի, մի վարկյան էլի, խնդրում եմ հլը շարնակի քո վիդյոն, ես իմ տունը լրիվ չեմ սարքել, ես իմա իմ տան մասերը գտնեմ ու բան գամ այդ նորից սարքենք, հա, չեմ գտնում իմ ծառից։ Ան, ես շարնակում եմ ու ես գտա միքի, հենց նոր ես մի ամիտը զոմբի իմսից կերա ու վարկյունից միքի, բայց հեսա ես գտել եմ իմ պետքական։ Մենակ տենակ ինչքան երկար տևեց, ահն հավաքում եմ, ան ինչպես տեսնում եք ամեն ձեր աշկերի դեմը, չո, ահն, հա, Ալեքսը վիդյոն վերջացրեց, հիմա մենք իրա հետ բանը իմ վիդյոն կվերջացնենք, դուք անպայման կբաժանորդագրվեք իմ եղբոր Ալեքսի կանալի վրա, ու բանը, հա, վիդյոները անընդհատ դուրս են գալու, ըհմ, հա, ես հիմա մի հատ էլ աստիճան եմ։ Հա, եթե իրար տուն, մենք իրար հետ, բանը, մենք կարող է վաղը բրավլ նկարենք, բայց Minecraft մենք մի քիչ ավելի շատ ենք հիմա խաղում, հա, Ալեքս, հիմա ես ցույց եմ տալի, ես ինչ ունեմ իմ սունդուկների մեջ, ու բանը, որ հետո չասեն ինչ-որ բանը ավելացել, նայք, ում հեսա իմ ինվենտարում ես, հա, էսի բանը, էս սախ բաները ինձ բանից ընկավ, օրո, զոմբիից բան ընկավ ինձ, զալատոշել եմ, ահա, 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 ահա
Ահա ամեն ինչ ես իրանց ցույց եմ տալիս։ Ահա, ինչպես հիշում եք, ակ վիդեոն մի քիչ հետ տակ ուտենակ, որ սունդուկավոյում ես բան եմ դրել։ Մի քանի բան դրել եմ ինվենտարիցս։ Լամաները սպանել եմ այն բաներին։ Լիքը շախտաներում եմ եղել, դրանից է պավադոկ եմ գտել։ Հա։ Լավ, հիմա բաժան անպայման բաժանակ հրթագրվեք իմ ալիքին, Alex Game-ի ալիքին, ձեզ բոլորին ամենալավ բաները, ցտեսություն։